Gesengor shat vadi vichaga. Gas chiga, chul chiga, elektrga tyun chiga. Ore yergu jam ke patsvi gor, shuganera vor amemart knum une yet ke kutseng. Սիրիայում մնացած իր բարեկամների հետ Գևորգ Փայասյանը հեռախոսով հաճախ է խոսում եւ այս տեղեկությունները նրանցից է ստանում։ Հայաստանն ընտանիքի հետ եկել է սիրիական անկայունության առաջին օրերին։ Ստացել է կացարան, բայց դեռ աշխատանք է փնտրում։ Սփյուռքի նախարարությունը դիմել է այսպիսի 60 ընտանիք։ Նախարարության ներկայացուցիչը հավաստիացնում է, եկողների համար անհրաժեշտ պայմաններ կան, իսկ զանգվածային ներգաղթ չի սպասվում։ Կա այնտեղ ազգային իշխանություն, հանձին եկեղեցու, իրենք տիրապետում են իրավիճակին եւ ավելորդություն կլինի, որ մենք նրանց փոխարեն որոշումներ կայացնենք։ Եվ սա եղել է մեր հիմնական դիրքորոշումը, որը մինչ այս պահը եղել է արդարացված։ Դրա մասին մենք հաճախ բարձրաձայն չենք խոսել, որը նաեւ թողել է տպավորություն, որ Սփյուռքի նախարարությունը կամ կառավարության այլ օղակներ ոչինչ չեն անում Սիրիայի։ Սփյուռքի նախարարության Սիրիահայերի հարցով ձևավորված հանձնաժողովի նախագահը թվարկում է, կացարանների խնդիրը լուծված է, հայկական անձնագրեր Սիրիահայերը կարող են ստանալ հենց այնտեղի հյուպատոսարանում ու դեսպանատանը, վիզա ստանալն ավելի դյուրացել է, իսկ Սիրիահայ երեխաների կրթության հարցն արդեն դրված է կրթության նախարարության ուսերին։ Միայն ավիատոմսերի գինը չի էժանացել։ Ֆիրդուս Զաքարյանը կարծում է, որ ինքնաթիռ Սիրիահայերի ետևից ուղարկել անհրաժեշտ տալչե։ Այս կարծիքին է նաև Հոյդա բյուրոյի հայդատի եւ քաղաքական հարցերի գրասենյակի պատասխանատու Կիրո Մանոյանը։ Համայնքը շատ ռեժիմների օրոք է ապրել եւ պետք է աջակցել, որ այն այնտեղ մնալով այս իրավիճակից դուրս գա նվազագույն կորուստներով։ Ըստ Կիրո Մանոյանի չի կարելի բացառել, որ անգամ նոր իշխանությունների դեպքում սիրիահայերը լավ ապագա կունենան։ Պետք չէ այնել այնպես կամ ստեղծել դպավորություն, որ բոլոր սիրիահայերը ցանկանում են գալ Հայաստան, իսկ մենք ոչինչ չենք անում, մենք ասելով բոլորով որպեսի կան, որովհետև նման ցանկություն չկա, ոչ թե որ պետք չի Հայաստան կան, այլ այսպիսի իրավիճակներում անպայման լավագույն քայլը չէ թողնել եւ երկրից դուրս գալը։ Չեղած բանի մասին խոսել, ասել, որ բոլորը, ես լսել եմ, որ բոլորը պատրաստ են գալու, դա խուճապի մտնոլորը ստեղծել է արդեն։ Եթե հարցնեք ամենալավ համայնքը որն է, ես կասեմ Սիրիայի, մասնավորապես Ալեպի, ասում է Սփյուռքի պատմության մասնագետ եւ Սփյուռքի գծով փորձագետ Պետրոս Հովանիսյանը։ Նա համոզված է, որ համայնքը պահպանվելու է եւ անհրաժեշտ չէ, որ բոլոր սիրիահայերը Հայաստան գան։ Ինչ աշխատանք պետք է Հայաստանում կատարեն այնտեղ շատ բարձր վարձատրվող մասնագետները, հարցնում է նա։ Մենք շատ ոգևորված ենք Արիտուն դեպի տուն այդ կարկախոսներով։ Մենք հիմա պիտի աշխատենք ամենակարևորագույն խնդիրը, որ դրված է մեր առջև, հետևյալն է. Ինչ անենք, որ հայը դուրս չգա Հայաստանից։ Ինչ օգուտ, եթե Հայաստանում հայ չի մնալու, այդ էկողները ում մոտ պիտի գան, ինչի պիտի գան։ Քննարկումները շարունակվում են, իսկ սիրիահայերը ապրելով դժվարին օրեր այնուհանդերձ դիմակայում եւ փորձում են պահպանել հայ իրականության մեծ արժեք դարձած Ալեպա հայ համայնքը։ Ռուզանգիշյան, Հովանես Քյոսեյան, Երկիրն այսօր։